հիշողությունը չի կարելի կորցնել, այն ազգը, որ մորանում է շուտ, նա գոյատևելու իրավունք չունի։ Հիմա էլ այն մարդիկ, այն գեներալները, որ թալանել են, որ հիմնական բուն այդ 4000 հոգու զոհի պատճառը հենց նրանք են, հիմա եկել են հրապարակները կայնում են, ասում են մենք բան ենք, պտի հետ գանք, ուր եք հետ գալի, գալիս եք, ինչ անեք, այս ժողովուրդը հավա ձեր կարծիքով ժողովուրդը հավա, բայց սխալվում եք, այս ժողովուրդը հայ ժողովուրդը, իմաստունը, ու ձեզ չի մերժե 2-3 տարով, ձեզ ընդմիշտ է մերժել ձեր վրճերագործությունների համար, սպիտակ ցեղասպանության համար։ Հիշողություններս բերեք ժորժ ջան, մի հատ թարմացնենք, բանտերում ինչ էր կատարվում, բանտերում մարդկանց հաշ չէին տալի, հարազատները, ես մարդկանց հետ խոսում եմ, մնաց բաները պատմում, որ ես սկզբում չէի հավատում, ոնց կարող է բանտ նստեցնես մեկին, բայց հաշ չտաս, հա ասում են տենց բարեկամները բերում էին, ասենք մեկի բարեկամը բերում էին, այդ կամերում սաղով կիսվում էին, դուք դա նորմալ եք համարում, իսկ եթե նորմալ չեք համարում, նրանք որ ասում են բան չի փոխվել, դրանց ասելու բան չունեք, Հայաստանում ես 3 տարվա մեջ գիտեք ինչքան բան է փոխվել, 3 տարում Հայաստանում ավելի շատ բան է փոխվել, քան 10 տարում ստե Հոլանդիայում կամ ցանկացած երկրում, վերցրեք նայեք 3 տարի, 10 տարվա մեջ այդքան բան չի փոխվել, փոխողի անունը կա, անունը Նիկոլ Փաշինյան, միակ մարդը, որ կարողացավ այդքան էլ անի, հուլը լիքն էլ անելու է, ոչ մեկ չի կարա դա անի, այդ հներին հիմա են այդ հները խեղճացել, կուրկուրի ձակ են դարձել, ասաց են սարեցին, կուրկուրից ձախ սարկողը դա Նիկոլն է, իսկ նրանք ովքեր ասում են Նիկոլը չլնի, ուրիշը կլնի, կամ չեք հասկանում, կամ խաբում եք, միակ մարդն է, որ կարողացել է մինչև վերջ պայքարի, այո մենք ունենք լավ ընդդիմադիրներ, առողջ ընդդիմադիրներ, բայց առանց Նիկոլի հենց այդ ընդդիմադիրներին էլ նրանք կուտեն, նրանք որ գոռում են Նիկոլը թուլա, թուլա, երկու մասը, այն հներն են գոռում, որ յանի թուլա, բայց իրանք շատ լավ գիտեն, թուլը ներ սաղով, սաղ հներով, իրենց ազգուտակով չէին միախմբի, որ այդան Նիկոլի դեմ պայքարեն, իսկ նրանք որ ասենք հասարակ ժողովուրդ են ասում են Նիկոլը թուլա, նրանք ասենք սպասում էին, որ Նիկոլը գալու էր սաղին, մաքրեր, սպաներ, հաներ, մաներ, չի արել, մարդը եթե տենց սպասում կար, այո Նիկոլը թուլա, ես էլ մեկ-մեկ մտածում էի, որ Նիկոլը թուլա, բայց պարզում է, որ Նիկոլը թուլ չի, ժորժա, Նիկոլը ուժեղ մարդա, ուժեղ ու դասերա քաղել, Սակաշվիլին, որ եկավ նույն բանը արեց Վրաստանում, հիշում եք, նույն ձևով եկավ, բայց եկավ Ստալինսկի, մի հատ մաքրեց բանը, միչև որը չի կարող Վրաստան մտնի, երկու մեզ կտոր էլ պոկեց Ռուսաստանը, ու հլը վրացիների վիճակը հայտնի չի ոնց կլինի, հասկանում եք, մի հատ հիշողություններս մի հատ նորից թարմացնենք, ժորժ ջան, լսեք, ասում ենք ասֆալտ, ասֆալտ, մարդկա այդ մեկը գոնե չեն կարող ասեն, ասում են լավ բան չի արել, բայց լավ ասֆալտ է փռել, մենք պետք է հասկանանք պատերազմի ժամանակ էր, երբ պատերազմ է լինում, ինֆրաստրուկտուրան զենքից հետո երկրորդ կարևոր բանն է, զենքը, կոմունիկացիան, որ իրար հետ է, ինֆրաստրուկտուրա, այսինքն դու պետք է ճանապարհ ունենաս, եթե զենքը, զինատեխնիկան, քո զորքերը ուզում ես ընդեղ տանես, շուտ պետք է հասնի ընդեղ, այն երկրում, որ ինֆրաստրուկտուրան ճանապարհները հաստատալ պատաշ չեն, այդ երկիրը չի կարա կռիվանի, ես ձեզ սենց ասեմ, ժորժ ջան, ես մի անգամ տեսել եմ այն պլանները, սենց ասեմ, գծագրերը, պլանները, որը Ռուսաստանը ունի այն դեպքի համար, եթե պատերազմ սկսի Թուրքիայի հետ, ՆԱՏՕ-ի շրջանակներում Թուրքիայի հետ, ապա նրանք նախատեսում են փոքր ատոմային զենքերով, միջուկային փոքր մասշտաբի, առաջինը, որ նրանք անելու են, դա ինֆրաստրուկտուրան են ոչնչացնելու, այսինքն ճանապարհներն են տրաքացնելու, մոստերը, ճանապարհները, այդ կարևոր դեպի Հայաստան, դեպի Վրաստան, այդ մասը վերացնելու են,
հասկանում եք ինչ կարևորություն ունի այդ ասֆալտ փռելը։ Այդ ասֆալտը մենակ չեմ բռնում, որ Պողոս ուզենա գնա իր պապիկին տեսնի, հանգիստ նստի գնա կես ժամը փոխանեն 20 րոպեում ասնի, հարցը դրանում չի։ Բացի նրանից, որ ժողովուրդը այո իրավունք ունեն եւ արժանի են երթևեկել նորմալ ձեւի Հայաստանի Հանրապետությունում, երկիրը արժանի է, հայ ազգը արժանի է ունենալ լավ ինֆրաստրուկտուրա, եթե աստված ոչանի պատերազմ ինչ-որ բան սկսի, որ կարողանան տեղափոխեն զին տեխնիկայի ամարտա բանը ամեն ինչը արվի։ Դուք տեսել եք, հաշվել եք, մի հատ տեսել եք ինչքան ճանապարհ է սարքվել, ինչեր են արել, այն ճանապարհը, որ աչեն ասֆալտապալտել, վերել են քարեր են շարել, հաթար քարերով շարել են, այն ճանապարհները, որ ամեն տարի ջուրը ափերից դուրս էր գալի, ջրհեղեղ բան բերել սարքել են ու սարքում են, հասկանում եք, դա մենակ հավի ուղեղ ունեցողը կմոռանա, թե ինչպես էր երկիրը, ինչպիսի ճանապարհներ էին, ինչպիսի ինֆրաստրուկտուրա ունեին ու ինչպիսին ունենք, ինչպիսին ենք ունենալու, որովհետև տրամադրվում է այդ գումարները, երբ երկրի բյուջեն չի թալանվում եւ տրամադրում ես ասենք ասֆալտին, թե չգիտեմ ինչին, թե կուզ միտեղ էլ սխալ ասֆալտ անես անպետք, էլի փողը գնում է երկրին, երկրի վրա ես անպետք ծախսել, ոչ թե տարել ես կազինո ես տրակացրել։ Կազինոների հարցով մենք մոռացանք ինչեր էր կատարվում, ինչ լավ տղակար ղեկավարության մեջ է, լավ տղեկից սենց ասեմ, այդ տեսակ իրանց լավ տղերքից գնում էին ազգային ժողով, մի հոգով սախի կրոպ կեքը սխվում էին, սաղորը վերջում էլ այդ մեն կազինո հանգստանալու։ Հայմահայկական հիմնադրամի տնորենը հաշվի համարը վերցրել է համահայկական հիմնադրամի, նստել տունը online կազինոյա խաղացել, բռնեցին, փարկ ասում, բռնել են, հլ այնքան բանկա, որ տեղյակ չեն կամ չեն բռնել, աշկաթող են արել կամ միած ստից դատ են արել, ազատ են արձակել, երկրորդ անգամ էլ չես կարում դատես, մոռացել ենք դա, դու պետք չի մոռանաք, միած Հայաստանով միած ճանապարհուտեք, միած գնացեք, միած տեսեք այդ կազինոները, որ կայնացրել են, Նիկոլի ժամանակ են այդ կազինոները կայնացրել այնտեղ, տարածաշրջանի ամենաախկատ երկրում ամենաթշվառ ապրող տեղը, որ հայ արժանի չի այդպիսի կյանքին, արժանի է շատ ավելի լայվ կյանքի, բերել են կազինոներ են կայնացրել, շատ լավ գիտենք ովքեր են կանգնացրել, հենց այդ հները, թալանչիները բերել իմ կազինոներ են դրել, մոռացել եք դու դա, մոռացել եք ինչքան ընտանիք են քանդել դրան, մենակ հավը կմոռանար, մենք հավ չենք, մենք հայ ենք, այս հայը չի մոռանում, մենք մեր պատմությունը գիտենք 3600 տարի առաջ ինչ ա եղել, մենք ոնց կարանք մոռանանք 25 տարի առաջ ինչ եղավ, 20 տարի առաջ ինչ եղավ, բոլոր բնակավարներում, բոլոր, մենք չենք կարա մոռանանք, որ հիմա խոսում են Սյունիքից, մի հատ այդ լոգիկան ախր ժորջ ջան, մի հատ մտածեք, նա որ ասում է, հեսա թուրքը գալու է Սյունիքը վերցնի, եթե թուրքը կարագա Սյունիքը վերցնի, ուրեմն թուրքը Երևանն էլ կարա վերցնի, իսկ ձեզ ով խափեց ասես թուրքը Սյունիքը կարա մտնի վերցնի, իսկ Երևանը չի կարա վերցնի, ինչի դուք Սյունիքի ու Երևանի արանքը խրամատ ունեք լավ փորած, որ դեմը առնելու եք, կամ ձեզ ով ասես, որ Սյունիքից են մտնելու, ասենք են վերևներից չեն մտնելու,